Սեպտեմբերի 7-ին ժամը 11-ին արտակարգ դեպք է գրանցվել Երևանում։ Դավիթ Անհաղթի 14/24 փողոցում շինարարական աշխատանքներ իրականացնելիս արտակին ինքնաշեն բեռնատար վերելակը պոկվել եւ մոտ 60 մետր գլորվել է ձորը։ Վիրավորներից մեկին նշված հատվածից դուրս են բերել քաղաքացիները, իսկ մյուսին փրկարարները։ Սայլակը պետք է իջներ ներստորին հարկային հարթակ, բեռներ տեղափոխելը բարձրացնելու նպատակով։ Հավանաբար փորձել են մեկ հարկային հարթակից մյուսը տեղափոխվել նշված սարքավորման միջոցով, որ եւ ինչ-ինչ պատճառներով ճոպանը կտրվել է, որի հետևանքով սայլակը իրականացրել է ազատ անկում։ Դեպքի վայրը մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության մեկ մարտական հաշվարկ, փրկարարական ջոկատ եւ ճգնաժամային կառավարման կենտրոնի օպերատիվ խումբ։ Պարզվել է, որ Արամ Շին ՍՊ-ի արտակին ինքնաշեն բեռնատար վերելակի շարժիչը խափանվել է եւ խցիկը մոտ 60 մետր ընկել է ձորը, ինչի հետևանքով երկու աշխատակից ստացել են մարմնական վնասվածքներ։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքի վարիչի խոսքով, պարուրի վիճակը միջին ծանրության է, իսկ Սերգեյը ծայրահեղ ծանր վիճակում է։ Ունենք մոտը ճակատոց գրի կոտրված, փակ կոտրված, ներհրված, կանգուղային ծանր տրավմա է սուբարախնոիդալ արմազեղումով և փափկուսվածքների, քերծվածքներ սալջարտներով։ Իսկ պարուրի մոտ 60 տարեկան ունենք աճ բազկի վիրաբուժական վզիկի կոտրված և փափկուսվածքների սալջարտներ։ Բաժանմունքի վարիչի համոզմամբ վիրավորներին երկարատև բուժում է պետք։ Արտակարգ իրավիճակների նախարարության տեխնիկական անվտանգության կենտրոնը կազմել է դժբախտ դեպքի տեխնիկական քննության հանձնաժողով, որը 4 օրում կպարզի դեպքի հանգամանքներն ու պատճառները եւ կտա վերջնական եզրակացություն։ Արման Մալխասյան, Խաչատուր Եսայան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։